Իրենք ինչ ուզում ասում են, ոնց ուզում ասում են, մարդու իրավունքների պաշտպան կա կարծեմ մեր երկրում, որ հակառակը պետք է անի, պետությունը կամ կառավարությունը վերահսկի, որպեսզի այնտեղից ճնշումներ չլինեն ժողովրդի վրա։ Այս աղջիկը, կինը, կներեք, որ այդպես եմ դիմում, չգիտեմ ինչպես ասեմ, անունը չգիտեմ ինչ է, Անահիտ Մանասյանը, հակառակն է անում, լսեք, այս ժողովուրդը, ընդհանրապես ընդդիմությունը կամ ընդդիմական, ընդդիմադիր հայացներով մարդի կամ ժողովուրդը լայն իմաստով, որ սխալ բան չասեմ, ինչ որ իմաստով անկաշկանդ է իր արտահայտությունների մեջ, բայց դուք տեսել եք իշխանությունների ամբողջ այդ հարձակումը։ Եվ ոչ մի պատասխանատվություն չեն կրում դրա համար, եւ այլն։ Մեր բեմից ով է ատելության խոսք տարածել։ Եվ երկրորդ, պես 6 տարի ատելության ճշնամանքի մեջ ենք ապրում։ Մենք ենք ասել բորձուր լիզող, ասֆալտ չգիտեմ ինչ անող, ես ինչ եմ անում, ինչ ուզեք, մարդկանց թիկնապաներով բռնել, վրաները թքել, մենք ենք արել, ես ժողովուրդն եմ արել։ Բայց ճիշտ հասկացած կարելի է երկերեսանի չլինել։ Ճիշտ հասկացած, ես համար անընդունելի է ամեն դեպքում, եթե հարթակից ընդմիջվի։ Արդյոք դուք իմ խոսքերը ընդհանրապես լսել եք։ Լսում եմ հետո։ Կարդացել եք։ Տարարտար։ Թե ուղղակի վերնագիրն եք տեսել։ Ես ինչ եմ ասում։ Մեր ասում եմ օրակարգը, աշխատության օրակարգը։ Մենք էլ վերածել շնամությունն ու ատելությունը, այս մարդիկ բոլոր դրա կարոտ են։ Հոգնել ենք, հոգնել, մտքով, սրտով, ֆիզիկապես, դադար պետք է առնել։